Ձեզ իրանք TV տաղավարում այսօրին կարելին համահայկական գրողների միության անդամ երիտասարդ գրող Մարիամ Թադևոսյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրեցիք, շատ զգացված եմ ներկա լինելու համար։ Մարիամ ջան, գիրք եք գրել, ցնորված հավատ է կոչվում, աղանդավորներին է վերաբերվում, մարդիկ, որոնք մոլորվում են և ընկնում աղանդների, ճիրաններին։ Մի քիչ կպատմեք ձեր գրքի մասին։ Գիրքը ծնունդ առավ ավելի վաղ, քան հրատարակվել է, գրքի վրա աշխատել եմ գրեթե 2 տարի և ավելի, այսինքն 2012-ից 14-ը գրել եմ, որից հետո անընդհատ մշակվել է։ Ճիշտն ասած, կարծում էի, որ չեմ կարողանա հրատարակեմ, հույս չունեի, բայց ստացվեց, իշնորիվ պարոն Ափինյանի, որին շատ շնորհակալ եմ, ստացվեց գիրքը լույս տեսավ 2018 թվականին, իմ առաջին գրական զավակը։ Մեծ ուրախությամբ շնորհանդես կազմակերպեցինք փոքրաթիվ հրավիրյալներով և գիրքը հանձնվեց ընթերցողի դատին։ Գիրքը ունի մեծ նշանակություն Հայաստանի Հանրապետության մասշտաբով, առաջին գիրքն է, որ հրատարակվել է աղանդավորական ուղղությունները քննադատելու թեմայով և ներկայացված է որպես գեղարվեստական ստեղծագործություն, գեղարվեստական գործ, բայց բավականին փիլիսոփայական և հոգեբանական նյութեր է պարունակում, բավականին ծանր գիրք է, նախատեսված է 18-ից բարձր ընթերցողների համար, որովհետև նման հոգեբանական ծանրաբեռնվածություն 18-ից ցածր դեռահասները չեն կարող տանել, ավելի շուտ նրանց մոտ շեղում կառաջանա և չի կարելի մի խոսքով ընթերցել։ Իրական դեպքեր կան, իրական դեպքի հիման վրա գրված ստեղծագործություն է, այո, գիրքը գրող նկարչի կյանքից է։ Ինքը իրականում էլի նկարիչ է։ Երիտասարդ, այո, քանդակագործ, նկարիչ, Սարգիս անունով, իհարկե անունները փոխված են, տաղանդավոր մարդ, ով իր կյանքում կարող էր գտնել իր տեղը, ավելի կայացած, քան այնինչ նա խնդրեց իր ճակատագրի համար, բավականի սխալ էր։ Երկար տարիներ հաճախելով աղանդավորական ուղղության թեմի առաջնորդի մոտ, նրանք մարդուն տանում են ուրիշ ուղղության, սկսում են հավատալ նրան, ինչը իսկապես Աստված նրա համար չի մարդուն ստեղծել, որ կարողանա կեղծի իր հավատը, իսկ այնինչ անում են աղանդավորները, ես կարծում եմ նրանք պարզապես գրում են իրենց համար հարմար աստվածաշունչ և սկսում են քարոզել այնպես, ինչպես իրենց հարմար է։ 90-ականներին աղանդավորները, մասնավորապես եհովականները չէին հավատում Հիսուսի գոյությանը, ես լավ հիշում եմ դեռ մանկուց, երբ մեծերը, տատիկները, հիվանդները, տարեցները, նրանք ովքեր չէին կարողանում ուրիշ քաղաք գնալ եկեղեցի, գնում էին աղանդավորական այդ խմբակները, հաճախում էին, որպեսի կարողանան աղոթել, ինչ-որ խմբում, աղոթում էին և ոչ միայն չէ կարողանում, նաև մարդիկ են լինում, սոցիալապես անապահով վիճակում են լինում, այդ հոգևորսությամբ սկսում են զբաղվել կամ ինչ-որ կորուստ են ունենում, տվյալ մարդը, մայրն է մահանում, հայրը, ամուսինը, կինը, այդ դեպքում էլ են մարդկանց վրա սկսում հոգեբանորեն ճնշում գործադրել, ազդել, չէ։ Այո, հիմնականում հիվանդները, հիվանդները և հարազատ կորցրած երիտասարդները, ովքեր ոչ միայն, նաև մեծերը, նաև հիմնականում, ես կասեմ ձեզ, մեր սահմանամերձ գյուղերը և քաղաքները փոքրիկ, որտեղ չկան եկեղեցիներ, որտեղ չկան մատուռներ, որտեղ մարդիկ չեն կարողանում աղոթել, եկեղեցում աղոթել, աստոտանը աղոթել և ինչպես նաև նրանք, ովքեր որ շատ շուտ ենթարկվում են ինչ-որ ազդեցության, հոգեբանական, թե սոցիալական, սկզբում դա կարող է լինի ինչ-որ գումարի տեսքով, որից հետո արդեն այդ գումարը ինքդ պետք է փոխանցես նման խմբերին կամ
նման խմբերի առաջնորդների, ինչպես տեսնում ենք, նրանք ունեն իրենց հասույթը։ Իսկ հակառակ դեպքում չեն կարող այդ ուսում հարցնեի, որն է նրանց առաքելությունը, որ մարդկանց հոգևորությամբ են զբաղվում։ Նրանց առաքելությունը մեր հայերի մասին խոսեմ, Հայաստանի բնակչությանը շեղելն է եկեղեցուց։ Եվ դա ինչին կհանգեցնի։ Իհարկե կորուստ է, իհարկե կհանգեցնի ընտանիքների քայքայմանը, դա կհանգեցնի ընտանիք կազմելու մեջ ընտրություններին, այսինքն աղանդավորը ընտրում է աղանդավորի ամուսնանալու։ Ամուսնական, հա, ես տեսել եմ կան մարդիկ, աղանդավորը ընտրում է մեկին, ով շատ հեշտությամբ կկարողանա ներգրավել իր խմբում, պարտադիր չի կարող է հանդիպել եւ վերջում աղջիկը կամ տղան հայտնվի այդ խմբում։ Մեր գրքի մեջ տեղ գտած իրականությունը նկարիչ երիտասարդով բազմաթիվ գործեր ուներ, քանդակներ, եկեղեցիներ, մատուռներ պատրաստված, եւ նա պատրաստում էր քրոջ միջոցով իր ցուցահանդեսը անհատական բացել, որի համար Երևան էր եկել եւ խնդրել քրոջը, որ գումարի տեսանկյունից օգնության ձեռք մեկնի։ Սակայն նրա մոլորությունը այնքան մեծ էր, որ անգամ իր երազանքին չկարողացավ հասնել։ Չեմ ուզում գիրքը մանրամասն ներկայացնել, որպեսզի ընթերցողը ինքը շահագրգռված լինի կարդալ։ Վերջաբանը բավականին ցավոտ է, վերջաբանը հանգեցնում է մոլորության, խելացնորության, անգամ բռնության, որը որ իրական կյանքում ինձ թվում է նորմալ մարդը պետք է նման բան թույլ չտա իրեն։ Եվ հետևանքը դառնում է աղանդավորական խմբի հովի, այսպես ասեմ, ճակերտներով հովի խրատների հետևանքը։ Խրատների պատճառով նա այդպես մոլորվում է եւ բավականին այլասերում կա աղանդավորական խմբերի մեջ, ես այդպես գիտեմ։ Այսինքն ճակատագրի հենգնակ մարդ, որ նկարում է եկեղեցիներ, բանկեր, տվյալ մարդը ընկնում է ճիրանը աղանդավումի աղանդավորական խմբի եւ դադարում է հաճախել նույնիսկ եկեղեցի եւ ծառայում է այդ աղանդին։ Այո, եկեղեցի չի հաճախում եւ անգամ փորձում է մոլորյալ հոգիների ներգրավել այդ խմբի մեջ։ Իհարկե նա գիտակցում է, երբեմն հասկանում է, որ սխալ ուղղությամբ է գնում, որովհետև ծնողները նրան շատ են խրատում, որ չի կարելի դավաճանել հայոց եկեղեցուն, քանի որ մենք հայերս առաջին ազգն ենք, որ քրիստոնեությունը ընդունել եւ պետք է պահպանենք մեր եկեղեցին, մեր կրոնը։ Պարտադիր պետք է պահպանենք, որովհետև տարիներ եւ դարեր շարունակ մեր կրոնն ու մեր եկեղեցին մեր ազգային ինքնորոշումն է պահել։ Տեսեք, ջարդելով մեր ողնաշարը, եկեղեցուն հարված հասցնելով, դա լրտեսական խաղ չէ ձեզ։ Այո, իհարկե։ Ես ձեզ ասեմ, վերջերս ամռանը քայլում էի փողոցով եւ տեսա ինչ-որ ստենդ աղանդավորներ էին, ես չգիտեմ, գուցե Եհովականներ էին, գուցե եւ ուրիշ խմբին էին պատկանում, բավականին որակյալ տպագրական թղթով գրքեր։ Ու ինձ մոտ հարց առաջացավ, որտեղից են նրանք ֆինանսավորում։ Ու կարծում եմ, այդ ֆինանսավորումը գալիս է դրսից, Ամերիկայից, գուցե եւ ավելի ուրիշ եվրոպական երկրներից, ես չգիտեմ իհարկե, բայց տարիներ առաջ իմ լեզվաբանական ուսուցիչներից մեկը, չեմ նշի ով, ինձ տվեց մի տեսասկավառակ, որը որ միևնույն նյութը թարգմանված ներկայացնում էր մի քանի լեզվով՝ գերմաներեն, իսպաներեն, անգլերեն, բացի հայերենից, կարծեմ թե հայերեն չկար։ Ու ես, քանի որ օտար լեզուներ էի ուսումնասիրում անգլերեն, զուտ միայն լսողական
իմ ուսումը ուսման որակը բարձրացնելու համար ես միացրեցի ու նայեցի, ինձ հետաքրքրեց։ Բավականին որակյալ տեսած սկավառակ էր եւ ինձ համար այնպես հետաքրքիր էր ամենը, աֆրոամերիկյան ամերիկացիներ էին, տարբեր ազգային պատկանելության մարդիկ էին տեսած սկավառակի նյութի մեջ նկարահանվողները, եւ հասկացա, որ սա պարզապես մեծ աղանդավորական ինչ-որ խումբ է, որ ստեղծվել է տարբեր երկրներից մարդկանց ներգրավելու համար, որպեսզի ինչ-որ նպատակ ունի, բայց նպատակը որն է, ես չգիտեմ, ինձ թվում է երկրները պարակտելու համար հարված։ Քաղաքական ասպարեզում էլ չէ, աղանդավորներն ասում են, իհարկե, քաղաքական պայքարի մեջ շատ են մտնում։ Այո, քաղաքական ասպարեզում ոչ միայն աղանդներն են, այլ տարբեր մոլորությունները, սեռական մոլորությունները, բարոյական մոլորությունները եւ նաեւ կրոնի հետ կապված բոլոր մոլորությունները, ամեն ինչ կա քաղաքական աշխարհում, քաղաքականությունը մութ անտառ է, պետք չի մտնել այդ անտառ։ Այս 3 տարվա, համարը 4 տարվա ընթացքում ավելի է, չէ՞, սրվել աղանդավորական շարժումը։ Ես կարծում եմ, որ այո, որովհետեւ մենք տեսանք պատերազմներ, ես պատկանում եմ այն սերնդին, ով տեսել է 3 պատերազմ։ Մանկության տարիներին 16 թվականի պատերազմը քառորյա եւ վերջին պատերազմը մեր, որը որ ապացուցեց, որ աղանդավորական ուղություններին պատկանող խմբերի զավակները, այսպես ասած, չակերտներով արական սեռի ներկայացուցիչները պատրաստ են տարիներով աղփավակեն, բայց չգնան, չկռվեն, իրենց հողը չպաշտպանեն, իրենց համար միևնույնն է որտեղ կապրեն, ինչով կզբաղվեն, կարևորը նրանք բանակ չգնան, չծառայեն, հանկարծ մարդ չսպանեն, իսկ եթե աղանդավորի տուն մտնես գողություն անելու նպատակով, նա հաստատ 100% գողություն անողին կսպանի։ Տարբերությունը կանում է նրանում, որ պարզապես օրենք է պետք է պահել։ Բայց ինչ վերաբերում է, որ պետք է հայոց եկեղեցու օրենքները պահեն, կանոններին ենթարկվեն, պարտադիր չի մարդաս պատվիրանները պահելով ապրի, պարտադիր է հոգուն հարազատ եւ խղճին հավատարիմ ապրել, որպեսզի դիմացինից ցավ չպատճառես, դիմացինից չգողանաս։ Եթե խղճին հավատարիմ ապրի մարդ, մեխանիկորեն կպահի 10 պատվիրանները, մեխանիկորեն։ Բայց հիմա ոչ բոլորն են պահում այդ 10-ը, մենք բոլորս էլ մեղսավոր ենք այս աշխարհում, խախտում ենք այդ պատվիրանները, պետք է ուղղակի աշխատենք ճիշտ ապրել, որքան կարող ենք ճիշտ ապրել։ Այո, մեր կյանքը թույլ չի տալիս, որ մենք անթերի ապրենք, մեր սոցիալական պայմանները թույլ չեն տալիս մեր հոգեվիճակը։ Դե այդ սոցիալական պայմանները հիմնական խնդիրն են, ինձ թվում է, որ ժողովուրդը հայտնվել է այդ աղանդավորների ճիրաններում, եւ շատ շատերը զոհ են դառնում այդ իրենց գաղափարներին, եւ գիտեք, անտեսում են մեր եկեղեցին, չեն մտնում մեր եկեղեցին, ինչպես կարելի է եկեղեցի չմտնել, տանը հավաք Աստծո տունը եկեղեցին է, չէ՞։ Ամեն տեղ էլ աղոթելուց Աստված լսում է։ Ներկա է, բայց եկեղեցին ո՞նց կարող են չմտնել։ Նրանք անտեսում են եկեղեցին, ապակայում է դրան։ Որտեղ երկու հոգի խոսում են Աստծո, Աստված պարզ է, ներկա է, գիտենք բոլորս դա։ Այսպեսի մի ցավալի նյութ կա, հա, իրենց մոտ շատ վատ զարգացած է բժշկությունը, բժշկության հանդեպ հավատը, որովհետև, այսպես ասեմ, շատ չի կարելի, իրականում նրանց, անգամ նրանց աղանդը չի թելադրում, որ ասենք հիվանդը մահամերձ, հիվանդին մահամերձ վիճակում չի կարելի արյուն ներարկել կամ նման դեղորայք չի կարելի որոշ դեղորայք թույլ չեն տալիս, նրանք մտածում են, որ դիմացինի արյան հետ նաև իրենք փոխանցվեն դիմացինի մեղքերը, հիվանդությունները, մեղքերը, բայց դա այդպես չի։ Իմ պրակտիկայում, բժշկական պրակտիկայում եղել է դեպք, երբ հիվանդ ունեցել է 40 հեմոգլոբին ու մենք մի կերպ ենք վերցրել նրան սեղան, որպեսզի վիրահատենք, ու հիվանդի հարազատներն ասել են, մենք ձեզ դատի կտանք, եթե արյուն ներարկեք։
որովհետև հաղանդավոր են, որովհետև Եհովական են, թե ինչ է, ինչ գիտեն։ Ու մենք մեր, այսպես ասած, կյանքի, մեր առողջության գնով պայքարում ենք, որպեսզի նման անհավատ մարդը, քանի որ նրանք մեզ են անհավատ համարում, ես էլ ինձ են համարում անհավատ, անհավատ մարդը ոտքի կանգնի ու նույն առողջ կյանքով ապրի, ոնց որ ապրել է։ Եվ ես խիստ կասկածում եմ, նա երբեք առողջ կյանքով չի ապրի։ Դե եթե հոգին մարդու հիվանդ է արդեն, հոգին պատկանում է ինչ-որ այլ ուժերի, բնական է։ Եթե հոգին հիվանդ է, մարմինը միանշանակ կհիվանդանա։ Եթե հոգին առողջ է, մարմինը միանշանակ առողջ կլինի։ Դա ոնց անենք, որ պայքարենք, որ նման դեպքեր չլինեն, մենք, դու, բոլորս, ինչն է խնդիրը այդ, ինչու են այդքան մարդիկ միամիտ թերահավատորեն հավատում, որ ամենափրկիչ աղանները կփրկեն իրենց։ Այո, չակերտավոր եմ ասում ամենափրկիչը։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է իր ներսում պայքարի, ամենաառաջինը, եթե մարդ ինչ-որ բան չուզեց, նրան չես կարող ստիպել։ Բայց իրենց մոտ լավ է ստացվում հոգևորսելը։ Կան մարդիկ, որոնք աթեիստ էին ժամանակին, կոմունիստական այդպիսի գաղափարներով, ես մարդկանց գիտեմ, որ դարձել են աղանդավոր։ Գիտեք, այսպես ասեմ, աղանդավոր դառնալու համար մոտիվացիա է պետք։ Մոտիվացիան ինչի կարող է լինել, ոչ միայն հավատը, մարդ կա, իմ տղային կգրանցեմ Եհովականների խմբին, որպեսի չգնա բանակ։ Այսինքն, մարդ կա, ես ամեն ամիս բրինձ ու մակարոն կստանամ, մարդ կա, կասի, ես փող կստանամ։ Ինչքան մարդ տանեմ, այդքան փող կստանամ, ինչքան մարդ տանեմ, այնքան մարդը փող կներդրի և դրանից ես կստանամ փող։ Ու միշտ այդպես է, ասեմ ձեզ, հովիվների տունը եթե մտնեք, այդ աղանդավորական խմբի հովիվների տունը եթե մտնեք, կմոլորվեք, լիուլի ունեցվածքով կմոլորվեք, կմտածեք, մարդը չի աշխատում, ոնց, ոնց ստացվեց, որ նա ավելին ունի, քան ես օր ու գիշեր աշխատում եմ, դրա կեսը չունեմ։ Հիմա ռուսները շատ լավ պայքարում են աղանդավորականների դեմ, ֆիլմեր հանենք, ոնց որ ռուսներն են անում, փորձենք թերթերի կամ թեկուզ գրականության միջոցով, թեկուզ ինչի չէ, եկեղեցին թող պայքարի։ Եկեղեցին ինչքան կարողանում է, լռում է, որ ես այդպես եմ կարծում։ Պետությունը պիտի պայքարի։ Հիմա Եհովականներին ընդունել են պետականորեն, նրանք իրավունքներ ունեն, քարտը ցույց են տալիս, ես Եհովական եմ, իմ տղան պիտի բանակ չգնա, թող աղբթափի, ես էլ ունեմ տղա։ Այսինքն, հիվանդանամ, մեռնեմ, աղանդավոր եմ, գնամ այն աշխարհ, երեխա ունենամ, որովհետև զինվոր չտամ, տեսեք ոնց են կոտրում ամեն ինչը, զինվոր չտամ ժողովրդին, հա, երկիրս պաշտպանող չունի, հա, չունի, ինչքան երեխա ունենամ, պետությունից այդքան գումար կստանամ, իհարկե երեխաները բոլորը պիտի ծնվեն միանշանակ, բոլորը պիտի ծնվեն, չգիտեմ, ես դեմ եմ, դեմ եմ աղանդավորներին միանշանակ, որովհետև այդպես մեր եկեղեցին է փլուզվում։ Իհարկե եկեղեցին երբեք չի փլուզվի, քանի դեռ կա։ Փորձում են հոգեբանորեն հոգևոր կերպ իրենք, չէ՞, մտնել արդեն եկեղեցու գործերի մեջ, չէ՞, եթե չեն, եթե մարդկանց որսում են դեպի իրենց խմբակներ և ասում են, նու, ուրիշ ուղությամբ են տանում, շեղում են մարդկանց, արդեն շեղված մարդուց ինչ։ Նրանք ասում են, մենք անհավատ ենք, գնում ենք եկեղեցի և վառում ենք մոմ, որ կրապաշտությունը, այդպես են բացատրում, որ դրա համար մենք չենք գնում, մենք այդ կառույցը չենք պաշտում, Աստված ամենուր է, էլի Աստված ամենուր է, բայց գոյություն ունի Աստծո տաճար, իսկ մոմավառությունը հանգանակություն։ Կարող են գնալ եկեղեցի չվառել մոմ, ուղղակի արգղի մեջ գումար հանգանակեն, դա էլ է Աստծո կողմից։ Մոմավառությունը ընդհանրապես հանգանակություն է, ոչ կրապաշտություն է, անգամ զատիկ չեն ուտում,
Ես ինչքանով տեղյակ եմ, ծնունդներն էլ չեն նշում, շնորհավորանքներ չեն անում։ Շնորհավորանքներ չեն անում, մահացածին չեն գնում հրաժեշտ տալու։ Հիմա շատ բան է փոխվել, ես 90-ականների տվյալներով եմ իհարկե գրել գիրքը, հիմա շատ բան է փոխվել, նրանք նորամուծվել են, ավելի արդիական են դարձել իրենց աղանդներով հանդերձ, ավելի պճնամոլ են դարձել, ավելի մոտենում են նրանց, ովքեր որ գեղեցիկ են, ովքեր լավ են հագնված ու փորձում են վերբով կանել։ Այդ բառը շատ լավ է, շատ լավ է հնչում այս պահին, որովհետև ուրիշ ձևով հնարավոր չի նրանց բնթագրել։ Իմ դասախոսին էին փորձել շեղել, ում հայ գրականության մասնագետին, ով Մովսես Խորինացի, Եղիշե և ընդհանրապես աստվածաշնչի մասնագետ, գրեթե աստվածաբան, Եհովական էին, թե ուրիշ աղանդի ներկայացուցիչ էին, միանգամից նսեմացրել էր իր խոսքով։ Ընդամենը մի քանի հարց էր տվել, և անգամ նրանք աստվածաշնչից էլ գաղափար չունեն։ Ընդամենը անգիր են անում ու արտասան։ Կարելի է ասել, իրենց տալիս են այսօրվա պրոգրաման ծրագիրը, խոսեք այս, ասեք այս, հա։ Կանչեք, ինչքան կանչեք, այնքան ինչքան կարողանաք ներմուծեք, այնքան ձեզ համար կներմուծվի։ Եվ հովանավոր ունեն, ես հավատում եմ, միանշանակ հովանավոր ունեն։ Եվ վերջում ձեր ավարտենք ձեր խոսքով մեր ժողովրդին, ինչ անային, որ չընկնեն այդ աղանդների ճիրաններում։ Պետք է շատ աշխատեն, աշխատեն, պարզապես աշխատանքը փրկում է մարդուն տարբեր մոլորություններից։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն։